Ben. El. Mer. Լավ է։ Փոքրիկ Ռայսան ուսումնական տարվա մեկնարկին ընթարակ եկել է տեսողությունը ստուգելու, որ տառերը լավ տեսնի, սիրելի գրքեր ընթերցի առանց դժվարության։ Մարալիգի թիվ 1 դպրոցում Ֆրանսիայից եկած հայ բժիշկներն են աշխատում, որոնք երկու շաբաթվա ընթացքում ընդունում են 300-ից ավելի երեխաների, հետազոտում են եւ ըստ անհրաժեշտության տրամադրում ակնոցներ։ Աստիգմատիզմը շատ գա Հայաստանում։ Լավ է, աստիգմատիզմը գանոխեն թարմանեն։ Երկու բան գա Հայաստանում՝ գաժարդեսություն, աստիգմատիզմ։ Բարեգործական ծրագիրը, որը միավորում է Ֆրանսիա հայ բժիշկներին, հենց այդպես էլ կոչվում է՝ Ակնոցներ Հայաստանի համար։ Միշտ քյուղերի մեջ կացրենք, երբեք Երևանի մեջ, որովհետև Երևան մեծ քաղաք է, մայրաքաղաք է, ամեն ինչ կա այնտեղ։ Քյուղերի մեջ շատ ավելի դժվար է ընտանիքներուն համար եւ քննությունը դանիլ, որովհետև մասնակիցները քիչ են, եւ քնել ակնոցները, այդու համար միշտ ընդրած ենք քյուղեր ներտալ, միշտ փորձած ենք տարբեր մարզեր, տարբեր քաղաքներ, տարբեր քյուղեր ներտալ, որբեսի բոլոր երեխաները ագնոսը ստանան, մամաները, բաբաները գիտեն, որ աչքի խնդիր կա անոնց երեխայի մոտ եւ հետո գրնան դեղվույն վրա մասակետի մոտ ներտալ։ Երեխաները անցնում են 3 սենյակներով։ Համակարգչային ախտորոշմանը հաջորդում է տեսողության ավելի մանրակրկիտ ստուգումն ու արդեն ակնոցի ընտրությունը։ Ֆրանսիայից բերվել են մեծ թվով օպտիկական ոսպնյակներ, շրջանակների մեծ տեսականի կա։ Փոքրիկները կարողանում են ընտրել այն մեկը, որը կգրեն ավելի հաճույքով։ Ասի գուզես փորձել։ Չնա օրիգինալ ծևով։ Ֆրանսիա հայ բժիշկների ներկայացնող ՈՒՄԱՎ կազմակերպության գործընկերը ԱԳԲԱ բանկն է, որի հետ գործակցությունը 7 տարվա պատմություն ունի։ Յուրաքանչյուր տարի Ֆրանսիա հայ բժիշկները բանկի աջակցությամբ Հայաստանի տարբեր մարզերում երեխաների համար իրականացնում են ակնաբուժական անվճար ծրագիրը։ ԱԳԲԱ բանկը մեզ համար շատ կարևոր հաստատություն է, որովհետև մեծ օգնություն մեզ կբերե իբրև սպոնսոր։ Շատ մեծ օգնություն է, առանց ԱԳԲԱ բանկային օգնությամբ չպիտի կարողանայինք այս ձևով աշխատել եւ այդքան երեխաներ տեսնել։ Ծրագրի առաջին փուլով ֆրանսիացի բժիշկները պատրաստել էին գյուղերի դպրոցների բուժքույրերի, որ կարողանան նախնական ընտրել այն երեխաներին, որոնք տեսողության խնդիր ունեն։ Աշխատել էին 30-ից ավելի բուժքույրերի հետ, որ անհրաժեշտ ստուգումներ իրականացնեն։ Արդեն ընտրված երեխաներին աշխարհն ավելի պարզ ու ճշգրիտ օգնում են տեսնել ֆրանսիայից հայրենիք եկած բժիշկները։ Այս տարի ծրագրի շահառու են դարձել նաև 500-ից ավելի տարեցներ, որոնց ևս տրամադրվել են ակնոցներ։